Բարի լույս սիրելի հայրենակից, այսօր նոյեմբերի 24-ն է, օրը 5-7-ի։ Մենք սիրով ձեզ ողջունում ենք, ես միանալով մեր ստեղծագործական թիմին փոխանցում եմ մեր ողջույնները, մեր ջերմագին ողջույնները, ուզում եմ, որ ձեր օրը լինի դրական, բարի գործերով հագեցած օր, գեղեցիկ օր, եթե կարող եք արեք լավ բան, եթե չեք կարող գոնե վատը մի արեք, ապրեք, որ սկսել եք ձեր օրը մեզ հետ, հավատացնում եմ, որ այն կլինի ստեղծարար, արդյունավետ, որովհետև այսօր մեր տաղավարը, առավոտյան մեր տաղավարը շատ թատերական է, շատ արվեստով լի է, և ես այսօր սիրով հյուրընկալել եմ երկու հրաշալի արտիստների, ում համատեղ կատարված աշխատանքի մասին էլ պատրաստվում ենք զրուցել առաջիկա մի քանի րոպեների ընթացքում։ Սիրով ուզում եմ ներկայացնել իմ թանկ հյուրերին, շատ լավ դերասանուհի Կարինե Ջանջուղազյանն է իմ հյուրը, բարի լույս Կարինե։ Բարի առավոտ սիրելիս։ Եվ Գեորգի Հովակիմյան, բարի լույս Գեորգի ջան։ Ապրեք, որ եկել եք, ապրեք, որ առավոտյան ձեր օրը սկսել եք մեզ հետ, ապրեք ձեր ներկայության և ձեր գործունեության համար։ Հիմա խոսենք ձեր գործունեությունից, ուրեմն հոկտեմբերի 28-ին է եղել առաջնախաղը և պատրաստվում է նաև նոյեմբերի 27-ին, սիրելի հեռուստադիտող, սա կարևոր ինֆորմացիա է նաև ձեզ համար, կարող եք համազգայինի թատրոնի բեմում դիտել «Սպիտակ վարդեր, վարդագույն փղեր» ներկայացումը երկու տաղանդաշատ դերասանների կատարմամբ։ Ո՞վ է բեմադրության հեղինակը և ինչպես որոշվեց հենց այս գործը բեմադրել։ Իհարկե, բեմադրության հեղինակը դուստրս է, Աննա Բայացյանը, բեմադրության գաղափարը, պիեսի գաղափարը Ուիլյամ Գիբսոնի, եկել է դեռևս իր հայրիկից, ռեժիսոր Արմեն Բայացյանից, որը որ կարծես թե ժառանգեց այս պիեսը դստերս, 30 տարի անց պիեսը հայտնաբերում է Աննան, այսպես հայրիկի ժառանգած պիեսը հայտնաբերում է դուստրը և հասկանում, որ ինքը պետք է բեմադրի, սա ինձնից անտեղյակ, որ ես գիտեմ այդ պիեսի մասին, որը որ ժամանակին ինձ այսպես ժառանգվել է։ Այսինքն Արմենն էլ էր ուզել։ Արմենը ինձ կարծես, գիտեք, ժառանգել էր, որ երբ ծերանաս կխաղաս ես տերը, 30 տարի առաջ ես նկայում էր երիտասարդ է դրոնակ, հիմա ծեր միանձնուհու կերպար եմ խաղում։ Եվ հիմա հայտնաբերեց աղջիկս և եսը գտնելով առաջարկեց խաղալ, ես հասկացա, որ արդեն ժամանակն է։ Աննան տեղյակ չէր, որ հայրիկը ժամանակին այդ պատգամը կեզ թողել է։ Ամբողջ հետաքրություն նրանում է, որ ինքը տեղյակ չէր, ինքը պիեսը հայտնաբերում է իմ գրադարակից, արդեն դեղնած է թերթերը հայտնաբերում է, կարդում է, շատ սիրում է այդ պիեսը և զարմանալին է, որ շատ ակտուալ էր, ես պարզվեց, որ հենց մեր ժամանակների համար, երբ որ իսկապես մենք ապրում ենք բարդ ժամանակներում, գիտեք, միջուկային զենքի սպառնալիքի ներքո, գիտեք, քաղաքակիրթ աշխարհի կողմից մարդկանց ոչնչացման, մի խոսքով աղտոտված խղճի շուրջը, այսպես չէ ժամանակներ ենք ապրում, և պիեսը հենց այսօրվա մասին էր, և ինքը բանից անտեղյակ, և որ ինքը վերցրեց, ես հասկացա, որ նախախնամությամբ Աստծո կամոք ժամանակն է բեմադրել։ Եվ բնականաբար իմ միտս եկավ իմ վաղեմի բարեկամը, որի հետ ես միշտ երազել եմ խաղալ, և զարմանալի օրեն մենք համընկեց մեր դուետը, համընկեց և մենք բերման ենթարկեցինք մայրվաղջիկ Գյորգի Հովակիմյանին, և համոզեցինք ամենք էր, և միջև էր չպահեցինք, դե հիմա ասավ ոմցեր։ Որտև ես վախենում էի։ Ինչ է էր վախենում, ժորը։ Չէ, ինքը գործը շատ հետաքրքիր է, իսկապես, և ես իմ ուրախ եմ, որ ինչ-որ չափով մտահղացումը կայացավ, կաղացինք, ուղակի վախենում է, այդենց մեծ դերերից, հսկայական տեքստերով բաներից, ես միքից խուսափում եմ, ոչ թե որ պարզապես ես մտածում կարողա չհաղթահարեմ, այդ առումով եմ ես մտահոգվում միշտ։ Հաղթահարեց Կարինե։ Այո, հաստացվեց և շատ ուղակի։ Աննայի համառության շնորհիվ, մեր երկուսի աշխատասիրության շնորհիվ, ես մի քիչ ավելի շուտ, որովհետև մենք դե տանել էինք ահագին աշխատել, Գյորգին էլ կարողացավ և իսկապես մենք հաղթահարեցինք, որովհետև երկու գործողությամբ այդքան տեքստը,
Բայց ասելիքը այնքան ցանկալի է, որ այսօր մենք կարողանանք հաղորդենք մեր ժողովրդին, մեր հասարակությանը, այդ դա մեզ մղեց ավելին անելու, քան իսկապես թե գուցե մեր զբաղվածությունը և շատ-շատ է, միևնույն ժամանակ մենք այդ մեծ մղումով կարողացանք տեղ հասցնել։ Մոտիվացիա ունեիք։ Այո, այո, կարծես թե կատագերգություն է, հա՞, ժանրային, ինչ ժանրի է, ինչպիսին է մոտեցումը ներկայացման։ Ես նույնիսկ կներես, ես նույնիսկ ողբերգություններ եմ տեսնում դրա մեջ, ինքը դրամա է իսկապես, բայց նույնիսկ ողբերգություն կա, որտև մտահոգությունը մարդկության հանդեպ, դա ողբերգություն, մարդը պայքարում է ու չի ստացում, ողբերգություն է, ինչպես անենք, որ երկրագնդի երեսից վերանա այդ զենքը, որ վախով չապրենք, այսօր այդ խնդիրը կա, այսօր աշխարը խառնվել է իրար, Աստված չանի հանկարծ, հանկարծ ինչ-որ մեկը սխալմամբ այդ կոճակը սեղնի, վերջում, այդ իրա հերթի։ Ոչ մեն զենքը նաև արհավիրքներ են, որ աշխարում այսօր կատարվում է, գիտեք, շատ ահագնացող է, և ինչպես իմ կերպարն ասում, այս աշխարը ցավի մեջ է, պիեսը ինքը Գիբսոնը բնորոշել է որպես կատակերգություն, բայց Եվ ըստ էության իր հիմքում մելոդրամա է, դրամատիկ մելոդրամա է, և քանի որ երկուսս էլ խարակտերային դերասաններ ենք, հանդիսատեսը և ժպտում է, և արտասվում է, և ժպտում, միևնույն ժամանակ երկուսն իրեն զուգորդում են, այդպես է ստացվել, որովհետև իրենք խենթ կերպարներ են, երկու համառ ազնվորություններ են, որոնք այդ միջուկային պատերազմի ֆոնին, արհավիրքի ֆոնին գտնում են իրար, կրթում են իրար, պատրաստում են իրար, փորձում են, գիտեք, մարդկության աղտոտված խիղճը մաքրել, փրկել աշխարհը, որից եկեր, և այդ աշխատանքը սկսում են իրենք իրենցից, ի վերջո այս կինը օգնում է, որ դատավորի կերպար է խաղում Գյորգին, որպեսզի ինքն էլ կարողանա, գիտեք, աշխատի ինքն իր վրա, ինքն էլ կարողանա պայքար, և մենք մեր ներկայացումով մեր հանդիսատեսին ենք կրթում, պատրաստում, դիմագրավելու աշխարհի ունեցող, և միևնույն ժամանակ մարդ մնալ, ազնիվ մնալ, չկորցնել խիղճը, որտեղ գիտեք, պատահում է, որ մարդ այս ամենի մեջ կարող է և չարանալ, չէ, կորցնել իր խիղճը, չարանալ և ավելի վատ գործերի մեջ մտնի։ Դրա համար համարում եմ, որ մենք այսօր ճիշտ թեմա ենք ընտրել, կարևորագույն թեմա ենք ընտրել, և ունենք շատ կոնկրետ առաքելություն։ Հիմա, Կարինն, մեր խիղճը քնած է, և պետք է այն շտապարտնացնել։ Մեր խիղճը քնած չէ, մեր խիղճը հիվանդ է, ինչ վերաբերում է մեր ժողովրդին, ես կարծում եմ, որ շատ խոցված է մեր խիղճը, եթե մի քիչ ավելի խորանանք այս թեմայի շուրջը, շատ խոցված է, ես հաճախ խոսում եմ այս մասին, պարտված լինել չի նշանակում պարտվողականություն ձեռք բերել, մենք չպետք է գնանք դրա ետևից, քավլիցի, բոլոր ազգերն էլ պարտվել են, ոտքեն կանգնել, էլ ավելի ծաղկել են, բայց պարտվողականության այդ հոգեբանությունը ձեռք բերես ամենավտանգավորն է, ասել է, թե մեր խիղճը, այո, մի քիչ հիվանդացած ու մոլորված է, մեզ իսկապես հովիվներ են պետք, մեզ բժիշկներ են պետք, մտավորականներ են պետք, մեզ մարդիկ, որոնք կաշխատեն մեր ժողովրդի հետ, այս պիեսը երևի առաքելությամբ նպաստում է դրան, որ պետք չի, տեսեք, մենք հաջորդ բեմադրությունը, որ դեկտեմբեր 19-ին խաղանք, Էդիթ Պիաֆը, նույնպես այդ թեմայի շուրջը, որ երբեք չի կարելի հույսը կորցնել, քանի անգամ էլ ընկած լինես, մեր արվեստը ինչին է ծառայում, մեջը մեր ժողովրդին է ծառայում, արժե համակարգի բարձրացմանը, առողջացմանը, մանավանդ, որ COVID-19-ից պատերազմից հետո իսկապես անկում ենք ապրում։ Այ ըստ ձեզ, որքանով է այսօր հայ թատրոնը, հայ կինոն վերհանում ժամանակի խնդիրները, թե հայկական իրականության ցավոտ խնդիրները, թե առհասարակ վերհանում է արդյոք այսօր հայ արվեստը մեր ցավը, լուծումները տալիս է, թե կուզ մասնակի դեպքերում։ Գուցե փորձում են, չգիտեմ, ես նկատում եմ, որ փորձում են, բայց արդյունքը ինչպիսին արինում, իհարկե տարբեր են, ես
Անկեղծ ասած իմ վերաբերմունքը, ասենք կինոին, անկում է, հուսամ, որ ինքը անպայման իրան կվերգտնի կինոն հայկական, ու գոնե կարողանա բարձրանալ մակարդակին, որ եղել են մեր նախկին սրտագործողներ, որոնք իսկապես ոչ թե միայն հայկական կինոն են զարգացել, համաշխարհային կինոաշխարհում իրենց տեղն են ունեցել ինչ որ չափով. Այդ առումով դեռ մի քիչ կարողանում ենք, իմ կարծիքով. Գուցե թատրոնն էլ, հիմի թատրոնները, չգիտեմ, ավելի շատ սկսում ենք կատագրիկական պիեսներ բեմադրել, հասկանալի է, որպեսզի ինչ-որ ձևով ֆինանսական հարցերը լուծեն, լրջությունն է կորել, կամ գուցե հանդիսատեսը իսկապես կարիք ունի ժպտալու, ծիծաղելու, չգիտեմ, այսքան դարդ ապրելուց հետո միգուցե չէ։ Տեսեք, մի տեսակ տխրություն իջավ, չէ, երկար մտածեցինք, ինչ-որ պաուզա եղավ, չէ, իսկապես ինձ համար սա շատ ցավոտ թեմա է, շատ ցավոտ թեմա է, և ես միանշանակ կարող եմ ասել, որ անկում ենք ապրում, անկում ենք ապրում, հատիկ առկայծուներ լինում են, իհարկե լինում են, բայց գլոբալ առումով չենք կարող մեզ համեմատել անցյալի հետ, շատ բան է, որ խլելա մեծ անհատներին, և կան իրենք, իրականում կան մեր շուրջը այդ մարդիկ, վառ անհատականություններ կան, բայց մի տեսակ խեղդված վիճակում, գիտեք, միջակայությունը, սա լուրջ խոսելու թեմա է, և լուրջ մտորելու թեմա է, շատ է իրա ձեռքը վերցրել, այսօր իրանց շատ ավելի հնարավորություն է տրված, այստեղից է պետք սկսել հարցը դնել, իրանց շատ ավելի մեծ հնարավորություն է տրված, քան այն անհատականությունները, որ այսօր կարող էին բան փոխել և իրական մշակույթ ներկայացնել, թե չի տեսնում ենք, բոլորս շատ լավ գիտենք այսօր ինչ անկում է, ում վրա է այսօր ծախսվում ներդրումները, ովքեր են ստեղծում մշակույթ այսօր, բոլորս շատ լավ հասարակ ժողովուրդը գիտի, ինչի մասին է խոսքը, բայց ասել, թե մենք չունենք այդ վառանատականությունները, որոնք եղել, այս համաձայն չեմ դրա հետ, կատեգորիկ համաձայն չեմ դրա հետ, որովհետև տեսնում եմ, հանդիպում եմ այդ մարդկանց, իրանք կան մեր շուրջը, Աստված չի դադարել շնորներ բաժանել հայ ժողովրդին, կան այդ դեմքերը, ուղղակի դնողները, դրանց վեր բարձրացնողները չկան, այդպես եղել է ժամանակին, ցավոք այդպես է։ Դա Աստված, որ մի օր նրանք իսկապես այդ ստվերված վիճակից դուրս գան և բան փոխեն, և կարողանան այդ ազդեցությունը գործել հասարակության մեջ, մարդկանց մեջ։ Ինձ երբեմն այնպիսի հրավերներ են լինում, ու այնպիսի ներդրումներ են լինում այդպիսի պրոյեկտների, այդպիսի նախագծերի վրա, մի սարսափելի ասենք ռաբիզության աստիճան կարող է լինի, որ զարմանում ես, որ ասենք դրանց վրա կարող է թե պետությունը, թե անհատները կարողանան դրանց, և դրանք բարգավաճում ու ծլում ու ծաղկում են մեր երկրում, հասկանում եք, դա բայց դա ծրագիր է, չէ։ Խորին ցավա դա, չէ, դա ցավա, որտեվ մենք արվեստագետներս, ընդհանրապես մշակույթը միտված է կրթելու, չէ, ժողովրդի արժամակարգը բարձրացնելու, ոչ թե իջեցնելու ամենացածր կարգավիճակին։ Այո, բայց դրանք էլ այլ ճամբարներից եկած ծրագրեր, որոնք հատուկ հենց անում են, որպեսզի ժողովը իջեցնեն նշաձողը։ Ասել է, թե կարիք կա դրա մասին խոսելու, շեշտը դնելու դրա վրա, արմատախիլ անելու, մտածելու այդ մասին։ Կրթությունն ինչ է գալի, կրթությունն տրապակսը կա։ Վերադառնանք մեր գործին։ Ներկայացման հերոսը սրբորեն հավատում է կարգուկանունին, մինչև հանդիպում է Մոլին, Մոլը Գյորգին է։ Ոչ, Մոլին ինքն է։ Մոլին, ես եմ, Մոլին, Հենրի դատավոր, Պուլենսկի, այո։ Ու միակ նպատակը կարգուկանունը խախտելն է։ Որքանով է կարևոր կարգուկանունի պահպանումը։ Իսկ գուցե երբեմն պետք է խախտել օրենքները և կանունները։ Մեր գործը իսկ այդ հարցը բարձրացնում է, որտև այո, օրենքը լավ բան է, պիեսում էլ ասում, հերոսը ասում է, օրենքը լավ բան է,
Բայց դե գիտես ինչ, եթե ամեն ինչը օրենքով գնա, որտեվ մարդկային օրենք էլ կա, խղճի օրենք կա։ Այո։ Հա, բա ուր կորավա։ Հասկացանք, օրենքը գրված է, պետք է պահել, պահպանել, բայց ոչ բոլոր դեպքերում է դա, երբ որ մարդկային հարաբերությունների հոգին է խոսում, սիրտն է խոսում, խիղճն է խոսում, այդ օրենքն էլ է կարևոր շատ ավելի։ Եվ հեչ պարզ չի, թե որ օրենքն է ավելի կարևոր։ Եվ երևի օրենք գրողներն էլ պետք խղճող լինեն։ Տեսեք, Մոլին ասում է, դուք պաշտպանում եք օրենքը, բայց միևնույն ժամանակ հոդս է ցնդում արդարադատություն։ Հասկանում եք, մի քիչ տարբեր են, էլի, կա օրենքի 4 տարը, չէ՞։ Եվ խղճի օրենքը, մարդկային վերահսկացմունքների օրենքը, որը որ երբեմն այդ 4 տարը խեղտում է եւ սեղմում թույլ չի տալիս, որ մարդը ապրի իր խղճի միջոցով։ Եվ օրենքի մարդը, նույն դատավորը դառնում է խղճի օրենքին հետևում։ Ու իսկապես մարդկային, որտեղ մարդ ենք ի վերջո, չէ՞, այնի չկրկնում եմ, այո, խղճի օրենքը շատ-շատ կարևոր է։ Սիրո օրենքը, խղճի օրենքը։ Իհարկե։ Տեսեք, Մոլին իմ կերպարը, հա, այդ տարեց մի անձնուհին։ Անցնում է այդ սպիտակ գիծը։ Լաբորատորիա է, որտեղ զենքերի արտադրություն է գնում, եւ միջուկային, եւ լազերային, եւ շատ տարբեր զենքերի արտադրություն է գնում։ Ինքը անցնում է, օրենքը այդտեղ արգելափակել է, դրել է ցանկապատ, բայց խղճի օրենքը գալիս է այս կինաղավնիները բաստողում, ասում դուք հասկանում եք ինչ եք անում։ Դուք հասկանում եք ինչ եք անում, դուք երեխաներ ունեք, ինչպես չեք ուզում փոխել աշխարհի ճակատագիրը։ Խղճի օրենքը ասում է, որ դուք մարդասպաններ եք, բայց դա օրենք կա, դա օրենք արգելում է քեզ անցնել այդ սահմանը։ Եվ ինքը իր կերպարը, Յորգի կերպարը պաշտպանում է այդ օրենքը, ուրիշի տարածքի կանխամտածված խախտում, դուք եկել եք խխտել եք օրենքը, բայց ինչ որ եք, եթե դուք հասկանում եք, եւ սա իհարկե նաեւ հարաբերություններում, մարդկային հարաբերություններում, ճակատագրերում, ամեն տեղ տիրում է, շատ կարևոր հարցադրում է այսօր, որ մենք բերել ենք մեր պիեսով, այս պիեսը երբևէ Հայաստանում չի բեմադրվել։ Երբ է գրել Ուիլյամ Գիբսոնը, մոտավորապես նախորդ դար 60-ականներ չեն, 80-ականներն են, որ ինքը գրել է այդ ժամանակ արդեն այդ եւ հիպիական շարժումները եւ այդքան որ կինը եղել է ակտիվիստ, ահա, հենց միջուկային լաբորատորիայի դեմ եղել է շատ ակտիվ մասնակցել, այդտեղից խղճուի Գիբսոնը հոգնած գրել է այս պիեսը, Գիբսոնը հոգնած ու հետո ընկել է կրակը, որ այդ պիեսից հետո բոլոր հայտի դերասաններն են սկսել ակցիաներ անել Միացյալ Նահանգներում։ Հա, Միացյալ։ Այս պիեսով շատ-շատ ակցիաներ ա եղել, պատերազմին դեմ, միջուկային սպառազինության դեմ եղել ա շատ-շատ։ Այսպես եւ իր կինը ոնց որ օգնել ա, որ այդ պիեսը ինքը գրել։ Հա, դու գաղափարը ուշել ա, էլի։ Այո։ Բայց ինչ հետաքրքիր է, եւ պիեսի սկզբնախբյուրը, եւ դուք ինչպես որոշեցիք այս պիեսին անդրադառնալ, դեռ 30 տարի առաջվա այդ նախախնամությունը։ Շատ հետաքրքիր է, էլի ընտանեկան գործ է, այսինքն մայր ու աղջիկ են համատեղ աշխատում, մի լավ ընկեր է միանում այդ աշխատանքին դեմս քեզ։ Սա ձեր առաջին աշխատանքն է, մայր ու դուստը դերասանյուր ռեժիսոր։ Սա մեր առաջին աշխատանք չի, բայց ես հավելեմ մեկ բան, որ ոչ միայն այսքան, այսինքն նաև մեր շատ մեծ խումբ ընկերների, որոնք անշահախնդրոր են, օգնեցին մեզ, որտեղ մենք չնչին գումարներով մշակույթի նախարարության աջակցությամբ, սակայն չնչին գումարներով մենք կարողացանք անել, մեզ միացան հրաշալի մարդիկ, հրաշալի արվեստագետներ, նույնիսկ ռուս ներկայացում ամբողջը ողողված է անիմացիաներով էկրանին, էլի անշահախնդիր, անշահախնդիր, զարմանալիորեն գիտեք, 2 ամիս ծախսված, շատ գրոշներով մենք աշխատեցինք, մենք ուղղակի մեծ ցանկություն կար այս խոսքը եւ հասնելու մեր ժողովրդին, եւ ուղղակի արվեստի համը զգալու եւ մասնակից լինելու։ Ի դստերս այդ իհարկես առաջի գործը չէ, աննան 5 ֆիլմի հեղինակ եմ, ես իհարկե կողքից ցնցքիտս խոթել եմ իմ փորձով, փնփնթոցով, երկրորդ Գյուրգին ճանոթ եմ մտածում։ Չխոսենք։ Ես անհակ ծարավ եմ, ես անհակ մի
miște. Ես ներեգություն մեկ-մեկ ասենց բորբոքվում էի, կարնի վրա ասենց դե աշխատանքի պրոցեսի ժամանակ ասենց ջղայնանում հետո գնում էի տուն, ասում էի, դե ճիշտ ասում ես։ Վերանայում էի հարաբերություն։ Հարկացա դերաստանից։ Անայ հետ երկրորդ բեմադրությունն ենք անում, լինելով կինոռեժիսոր, Ռոման Բալայանի կուրսն ավարտել, հայտի կինոռեժիսոր ծովորել ավարտել, 5 ֆիլմ հազիվ սենց մեր ուժերով արեցինք, բայց թե կինոն մեծ փողեր է, այնպես չի, որ հնարավոր է ամեն անգամ կինոյով զբաղվել։ Երկրորդ բեմադրությունն է, առաջինը եղավ Էդիթ Պիաֆը, որ ինքը բեմադրեց, իդեպ դեկտեմբեր 19-ին մենք խաղալու ենք, նորից վերականգնելու ենք։ Էլի համազգայինի բեմում, թե գոյում։ Չէ, այս դեպքում գոյ թատրոնում, հա, գոյ թատրոնում սկսեցինք, այնտեղ կշարունակենք։ Երկրորդ բեմադրությունն է, նա իհարկե երազում է մյուզիկլ բեմադրի, դա իր մեծ երազանքն է։ Որտեղ իր մայրիկը վերջապես… Չէ, չէ, ինքը երդվել է, որ տարեցների հետ գործ չի անել։ Բա ինքը ոնց է երգում, երբ չեք լսել։ Չեմ լսել ես Աննայի երաժշտական հնարավորությունը։ Հա, ինքը իսկապես շատ լավ երգում է։ Շատ լավ երգում է, շատ շշմելու ձայն ունի, այնից զարմանում եմ, շատ բնական, շատ հուզիչ ձայն է, շատ։ Ցավոք մեր համար ամենագերքում դեռ… Ինչու ցավոք, դու կուզենայիր ավելի շատ, որ նա մշակեր ձայնը եւ աշխատել այդ ուղղը։ Ես ինքս էլ բար ճանապարհեցի, ինքս էլ ժամանակին երգում էի, ինձ էլ տեսա, խանգարվեց, չթողեց, հիմա նույն ճանապարհը ցավոք ինքն է անցնում, ես էլ ոչ մի ձև չեմ կարող օգտակար լինեմ, դե ինչ անեմ, ոնց անեմ, այո, ինքը շատ հետաքրքիր է երգում, շատ հետաքրքիր է երգում, շատ… գիտեք բովանդակալից խորքային խորքային ձայն ունի, որ երգում ասում։ Չես հասկանում ինչա կատարվում հետը, էլի։ Բայց դե գիտեք ինչ, հնարավորություններն ա սուղ։ Մեր նման մարդկանց համար շատ սուղ հնարավորությունները։ Դե Աստված առաջ տեսնենք ոնց կլինի։ Այդպես սցենար ներագրում էլի նորից ես մեկ-մեկից խոթում եմ։ Մեր համագործակցությունը շատ լավ է ստացվում։ Զարմանալիորեն հետաքրքիր է, դա հորից եկած երևի գենետիկ իրան անցած բան, հայրը եղել է իմ ուսուցիչին, իմ ռեժիսորը, այդ գենը իր մեջ սկսել է ժայթքել, սկսել է աշխատել, իր հետ աշխատելուց ես ամեն անգամ ոնց որ հայրը եղել է իմ ռեժիսորը, կրկնում եմ, ոնց որ եւ ստացվում է մեր համագործակցությունը։ Մի հետաքրքիր բան ասեմ, կներես շատ եմ երևի, շատ է, սա ես անպայման ուզում եմ շեշտեմ, որտեղ վերջերս եմ հիշել ու շատ հուզվել էի, հայրը Արմենը վաղճանվեց 90 թվականին։ Աննան քանի տարեկան էր այդ ժամանակ։ 6-7 տարեկան էր դեռ, հա։ Դե Արմենի հետ մենք բավականին գործեր արել ենք, բեմադրություններ, ինքը երբեք ինձ բեմ ծաղիկներ չէր բերում։ Դե անձնական կյանքում հա ինքը ինձ ողողում էր, բայց բեմ չէր բերում։ Ու ես մի անգամ ասեցի, դու ինձ այդպես էլ ծաղիկներ չնվիրեցի Արմենը բեմում, ինձ ասեց, այ երբ որ դու իմ սրտի դերասանուհին կդառնաս, ես քեզ ծաղիկներով կողողը։ Երթվում եմ Աննա երկրորդ բեմադրությունն է, ինձ հանդիսատեսը ողողում է ծաղիկներով, ես 45 տարի բեմում եմ, ես այդքան ծաղիկներ չեմ ստացել, որքան իմ դստեր ներկայացումների ժամանակ, սա զարմանալի։ Ոչ ոք չգիտի իմ ապրումները այդ պահին, բայց ես այդ անգամ երկնքի հետ եմ կապվում։ Հաստատ։ Ես չեմ կարա բացատրեմ ինչ հույզեր է ինձ պատում, ու ես գիտեմ, որ այդ ծաղիկները ես ստանում եմ Արմենից։ Ամեն անգամ դա մի հույզ է, որ այդ ծաղիկները բերում եմ տուն, ես անմիջապես իր ներկայությունը եւ այդ բանը ապրում, որ ինքը իր դստեր միջոցով դեռ աշխատում է ինձ հետ։ Իր սրտի դերասանուհին։ Հա, չէ, բայց ես դեռ աշխատում եմ, որ դառնամ իր սրտի դերասանուհին։ Էլի քիչ է, էլի քիչ է։ Ինչ եք կարծում, ամենավերջում պիտի ես հարցը տամ, դահլիճից հանդիսատեսը հեռանալով, կմտածի տիեզերական օրենքի մասին, սիրիր դիմացին հետ ինչպես քո անձը։ Կարծում եմ, հա, մենք այդ մեսիջը տալիս ենք իրենց, և ասենք իմ հրավիրված մարդիկ, ովքեր եք են նայել են ներկայացումը, իրենք իսկապես այդ հարցին պատասխանում են, որ ասելիքը կա, հուզիչ է, որ պակաս է մեր մեջ, պիտի լինի։
Այո, կա, կա, ես ինքս էլ արձագանքներից արդեն հետևում եմ, լսում եմ։ Այո, պիտի գնա ու պարտադիր պիտի մտածի, սիրել է իր հյուրայինին, ինչպես ինքն իրեն, փրկել է նրան դժբախտություններից, արել է որևէ բան այս աշխարհում փոխելու, իր տարածքում, իր մոլորակը մաքրելու, իր միջավայրը մաքրելու, իր մոռացածին հիշելու, չգիտեմ, ինչ-որ մի բան արել է աշխարհը ավելի գեղեցիկ դարձնելու, սա մեր նպատակն է, մենք սրա համար չարչարվել ենք, գիշեր ու զոր աշխատել ենք, և մեծ, գիտեք, էներգիայով ու մեծ սիրով լցված մեր մեջ սերն է խոսում, հյուրայինի, մեր հանդիսատեսի հանդեպ, և մենք այդ սիրով սա փոխանցում ենք իրեն, և ինքը որպես մարդ, մարդ Աստծո արարած, պարտավոր է սրան հետամուտին են, տեսեք ես ուղղակի պարտավորեցնում եմ իրեն սա, այս կանը։ Շնորհակալություն ձեր սիրո համար։ Մենք շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտող, Աննա Բայացյանի բեմադրությամբ Սպիտակ Վարդեր, Վարդագույն Փղեր ներկայացումը կլինի նոյեմբերի 27-ին համազգային բեմում Դերերում, Գյորգի Հովակիմյան, Կարինե Ջանջուղազյան, դեկտեմբերի 19-ին Էդիթ Պիաֆ ներկայացումը կարող եք նայել Գոյ թատրոնում, հաճախեք թատրոն, սիրեք արվեստը, ես ձեզ սիրով հրաժեշտ եմ տալիս և մաղթում եմ բազում հաջողություններ սիրելի արտիստներ ու ընկերներ ջան։ Մնացեք մեզ հետ, ես շնորհակալություն եմ հայտնում White Store խանութ սրահին իմ այսօրվա հանդերձանքը տրամադրելու համար, մի քանի րոպեից բարի Լուիզը կշարունակի իր աշխատանքը ուղիղ եթերում։